այդքանով չենք ուշացել ոնց որ։ Բարև ձեզ, մեդիա կենտրոնի այսօրվա քննարկման թեման է պահպանել քարահունջը բայցումից։ Ես լրագրող Լիլիթ Ավագյան եմ եւ ներկայացնեմ մեր բանախոսներին Աշոտ Փիլիպոսյան, պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի գիտական քարտուղար, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արևիկ Սարգսյան, բնօրյան հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, Արա Խաչատրյան, Սիսիանի համայնքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի բաժնի գլխավոր մասնագետ, Աշոտ Ասլանյան, բնօրյան հասարակական կազմակերպության հանձնաժողովի մոդերատոր եւ Արտակ Զարգարյան, բնօրյան հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, հանձնաժողովի համակարգող։ Ըստ որոշ հրապարակումների զորած քարեր քարահունջ հուշարձանի տարածքից անհետացել է շուրջ 35 մենհիրներ։ Դրանց հնարավոր անհետացման խնդրի ուսումնասիրության շուրջ ստեղծված հանձնաժողովի եւ այդ հանձնաժողովի խնդիրների շուրջ կխոսենք հիմա, պարոն Զարգարյան, խոսքը ձերն է, համեցեք։ Շատ լավ, նախ փորձեմ ներկայացնել, թե ինչպես խնդիրը առաջացավ եւ ինչի շուրջ ստեղծվեց հանձնաժողովը, երբ որ Facebook-ում տարածվեց այդ հայտարարությունը 2019 թվականի նոյեմբերի 14-ին, այն որ քարահունջ զորած քարեր հնավայրի տարածքից հնարավոր է անհետացած լինեն 35 մենհիրները։ Մենք բնօրեն պատմամշակութային հասարակական կազմակերպությունը եւ պատմամշակութային արգելոց թանգարանների ու պատմական միջավայրի պահպանության ծառայությունը անհանգստացած որպես կողմ այս հարցի շուրջ ունեցանք հանդիպումներ եւ քննարկումներ, ինչի հենց մենք, որովհետեւ ունեինք նախկինում իրար հետ համագործակցելու աշխատելու փորձ, այդ մասին Աշոտ Ասլանյան, ով հանձնաժողովի հրավիրալ անդամը էր, ավելի մանրամասը կպատմի եւ մի քանի քննարկումներից հետո դեկտեմբերի 2-ին 19 թվականին ստորագրվեց արձանագրություն։ Արձանագրություն առայն, որ մեր երկու կառույցները, մեր երկու կազմակերպությունները պետք է հանդես գան հայտարարությամբ այս հարցը ուսումնասիրելու համար հանձնաժողով ձևավորելու նախաձեռնությամբ եւ որոշվեց, որ պետք է հայտարարությունը տարածվի, հրավիրվի բոլոր այն կազմակերպություններին, այն խմբերին, ովքեր հետաքրքրված են տվյալ հարցով, ովքեր ցանկանում են միանալ այս անկախ հանձնաժողովին եւ իրենց ներդրումն ունենալ այս հարցի ուսումնասիրության շուրջ։ Դրա արդյունքում հայտարարություն տարածվեց եւ Facebook-յան հարթակներով եւ մամուլի միջոցով կոչ արեցինք գալ եւ միանալ մեր հանձնաժողովին, ստեղծվելիք հանձնաժողովին։ Ցավոք դեկտեմբեր ամսի մինչև 28-ը արձագանք չեղավ որևէ կազմակերպության խմբի կողմից, հետո արդեն որոշեցինք երկարաձգել հանձնաժողովի ձևավորումը եւ մինչև արդեն փետրվար ամսի 14 դրեցինք ժամկետը, ինչի որպեսզի կարողանանք նաեւ ել ավելի լավ տեղեկացնել բոլոր այն կազմակերպություններին, բոլոր այն մարդկանց, ովքեր հնարավոր է, որ ժամանակ չեն ունեցել կամ չեն կարողացել տվյալ ինֆորմացիայի վերաբերյալ դիրքորոշում հայտնել եւ դրա արդյունքում արդեն փետրվարի 14-ին 2020 թվականին ձևավորվեց հանձնախումբը 6 հոգուց բաղկացած հանձնախումբ, ուրեմն Վիկտոր Համբարձումյանի անվան բյուրականի աստղադիտարանի ՊՕԱԿ-ից ունենք ներկայացուցիչ, ունենք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աշխատակազմի, պատմության մշակույթի գործակալության կողմից, որը Վայոց ձորի եւ Սյունիքի տարածքային բաժինն է, ունենք հասարակական կազմակերպություն, երիտասարդ պատմագետների ասոցիացիա, ունենք Սիսիան քաղաքի համայնքապետարանի կողմից Արան Խաչատրյան, որը հիմա մեր հետ է սպորտի, մշակույթի, երիտասարդության հարցերով եւ դրա արդյունքում ձևավորվեց հանձնաժողովը, որը անկախ հանձնաժողով որպես անկախ մարմին ձևավորվեց եւ դա Պարոն Զարգարյան, ներողություն, իսկ խմբից փրկենք քարահունջ այդ Facebook-յան խմբից, որը հենց մտահոգություն էր արտահայտում, չկա հանձնաժողովի մեջ են։ Ես շարունակեմ, ես նշեցի, որ մենք բոլորի հետ խոսացել ենք, տարբեր կազմակերպությունների նամակներ ենք ուղարկել, հասցեական, ունեցել ենք հեռախոսազրույցներ, հանդիպումներ եւ բնականաբար հենց այդ Save Քարահունջ փրկենք քարահունջ նախաձեռնության նույնպես նամակը գնացել է, այսինքն թվականով նամակը կա իր համարով եւ նրանց կողմից հանձնաժողովին միանալու դրական պատասխան չստացանք, չնայած հրավեր գնացել է, այդ թվում նաեւ բոլոր այն խմբերին, Facebook-յան այն կազմակերպությունները, որոնք հնարավոր է ինչ որտեղ հետաքրքրություն են հայտնել քարահունջի
շուրջ ստեղծված խնդրի մեջ ունենալ ներգրավվածություն, բայց ընդհանրապես 6 կազմակերպություն ցանկություն հայտնեցին կոնկրետ աշխատանքներին միանալ, կոնկրետ մարդ ուղարկել, իրենց ներկայացուցիչին ուղարկել եւ դրա արդյունքում ձևավորվեց այս հանձնախումբը հենց փետրվար ամսին, որը բավական հետաքրքիր գործունեություն ծավալեց ու շատ կարևոր էր տարբեր հասարակության եւ պետական կողմի եւ համայնքապետարանի եւ հասարակական սեկտորի ներկայությունը հենց այս հանձնախմբում։ Այսքանը հանձնախմբի ձևավորման նախնական փուլի մասին։ Հիմա Արային Խաչատրյան, եթե թույլ տաք, որպես համայնքի ներկայացուցիչ Սիսիանի ինքը ներկայացնի, թե ինչու հենց ինքը ցանկացավ միանալ, ինչու էր համայնքապետարանը հետաքրքրված։ Համեցեք պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ, ես Խաչատրյան Արամն եմ, աշխատում եմ Սիսիանի համայնքապետարանի աշխատակազմում մշակույթի բաժնում որպես գլխավոր մասնագետ։ Պատմամշակութային արգելոցը Զորաց քարերը, քանի որ գտնվում է մեր տարածաշրջանում, որպես համայնքապետարանում մշակույթի ոլորտի աշխատակից եւ ինչպես նաեւ որպես համայնքի բնակիչ մտահոգված ենք ստեղծված իրավիճակի շուրջ, լսելով որ Զորաց քարերում անհետացած 35 մերիների մասին, մենք նույնպես պարտավորվածություն զգացինք մասնակցել կազմակերպող աշխատանքներին, հայտ ներկայացրեցինք եւ որոշեցինք մասնակցել։ Շաբաթներ, ամիսներ շարունակ կազմակերպեց շատ դրական ասենք սեմինարներ կազմակերպեցինք, ժողովներ կազմակերպեցինք եւ այդ արդյունքում վերջում եկանք այն կետին, որ արդեն Զորաց քարերում սկսեցինք այդ հատուկ ասենք այդ հաշվարկներով հետևել, հաշվել ամբողջ քարերը եւ տեսանք որ ամեն ինչ նորմալ է, ծրագիրը երևելի շարունակվում է, տեսնենք հետագայում ինչ կլինի։ Այսինքն անհետացած որևէ քար չկար։ Հաշվառված է ամեն ինչը Ըստ նախնականի, խնդրում եմ այդ շեշտենք։ Ըստ նախնական տվյալների, այո։ Եթե թույլ Ըստ նախնական տվյալների հատուկ քարտեզով մենք փնտրեցինք եւ գտանք այն քարերը եւ բոլորը տեղում էր, իսկ թվում է ամեն ինչ շարունակվում է, կտեսնանք դեր։ Տիկին Սարգսյան, շնորհակալություն, բարև ձեզ բոլորին։ Ես Արևիկն եմ Սարգսյան, պոլիտեխնիկական համալսարանի պրոֆեսոր, բնորան կազմակերպության ներկայացուցիչն եմ վերոհիշյալ հանձնաժողովում։ Ասեմ նաև, որ Պարիս Հերունին, որը Քարահունջի աստղադիտարանի առաջին եւ հիմնական հետազոտողն էր, իմ քեռին էր։ Ես ուզում եմ խոսել այն հետազոտության մասին, այն դաշտային աշխատանքների մասին, որ կատարեց հանձնաժողովը վերջերս, դա մայիսի 29-ն էր, մեր արտագնանիստը Սիսիանում, որին մասնակցում էին հանձնաժողովի 6 անդամներից 5-ը, մեկը բացակայում էր ընտանեկան խնդիրների պատճառով, նույնիսկ այս ուրեմն համավարակի պայմաններում մենք դիմակներով զինված բոլորս եղանք հնավայրում, Քարահունջում, նախապատրաստվել էինք։ Նպատակն էր հետևյալը, ես կարող եմ չէ էկրանը կիսել, խնդրեմ հիմա դուք տեսնում եք այն քարտեզը, որը հայտնի է ակադեմիկոս Պարիս Հերունու կազմած քարտեզն է, հիմա կհայտնվի էկրանին, մի քիչ ես կշարժեմ այն, որ ամբողջությամբ երևա հրես, սա է Քարահունջ ուրեմն կոմպլեքսի քարտեզը, որը մեր հանձնաժողովը, հանձնախումբը ընդունեց որպես հիմք եւ ես երևի այս քարտեզը հակեմ եւ ուրեմն մշակելով պատրաստվելով կազմակերպեց այն գործողությունը, որի մասին հիմա ուզում եմ պատմել։ Մենք պատրաստեցինք հատուկ համարիկներ
ինչպես տեսակ քարտեզում համարականված են բոլոր քարերը, ըստ հերունու 223 քար կա, եւ այդ համարիկները թղթի վրա եւ ուրեմն սուր փայտե տոտիկ պատրաստեցինք այն նկատառումով, որ ուրեմն կարողանանք ամեն քարի մոտ հողի մեջ խրել։ Պատրաստեցինք այդ համարները, պատրաստեցինք այդպես աշխատանքի բաժանում կատարեցինք, մենք այնտեղ, ինչպես ասեցի, 5 հոգի էինք հանձնաժողովի անդամներ, կային նաև մեզ հետ մի քանի հրավիրված անձինք ընդհանուր տեղում, ուրեմն մեզ օգնում էին աշխատակիցները, Վահագը, Նորենը, եւ թվով 10 հոգի էինք, ամենքս 20-ական համարիկ վերցրեցինք եւ ամենքս ունեինք քարտեզը, որը դուք տեսաք, եւ կիրառելով համադրման, նույնականացման կամ իդենտիֆիկացիա, ասեմ, մեթոդը, քայլելով ողջ ուրեմն տարածքով, քանի որ 10 հոգի էինք, բավական արագ դա ստացվեց, բայց այդ բավական արագը էլի մոտ 1-2 ժամ էր, կարողացանք ուրեմն նույնականացնել, համադրել եւ համարիկները ամեն մի քարին համապատասխանեցնելով ուրեմն ավարտել աշխատանքը։ Ես կխնդրեմ Ալեքսին ունի արդեն ֆայլը վիդեոն, որը ուրեմն կարող է իմ խոսակցության ընթացքում հիմա ցուցադրել։ Ուրեմն աշխատանքի արդյունքում դուք հիմա տեսնում եք քրես 40-րդ քարը եւ կշարունակվի։ Երբ բոլոր համարները շարել էինք, աշխատանքը փաստաթղթավորելու նպատակով նկարահանվեց եւ վիդեոն եւ լուսանկարներ, ըստ որի ուրեմն մենք ունեցանք այսպեսի պատկեր։ Ասեմ, որ համադրման գործընթացին ահագին օգնում էին այն քարերը, որոնց վրա դեռ պահպանվել էր ուրեմն յուղաներկով կատարած գրառումը հերունու հետազոտությունների արդյունքում, այսպես երկար ժամանակ անցել է եւ շատ քարերի վրա արդեն չկան համարներ, չեն երևում, բայց կային այնպիսի համարներ, որոնք մեզ համար ոնց որ այսպես օրիենտիրներ էին, Այսպիսներ էին, տարայում, այո, որ կարողանանք հստակ ուրեմն նույնականացումը կատարել։ Կային մի քանի ուրեմն պահեր, մոտավորապես 87-89 քարներ, դա, եթե չեմ սխալվում, արտակը կուժուշի 120 այդ քարերի մոտակայքում հարցականներ գոյացան մեզ համար, որովհետև 143, 144, բանն այն է, որ կան շատ կոտրված եւ ընկած քարեր եւ հերնու քարտեզի հետ համեմատելիս այնպիսի տպավորություն կարող է ստեղծվել եւ ստացվում էր երբեմն, որ մի բան էլ ավել են քարերը ներկա այս պահին, քան համարակալածները պետք է լինեին։ Այնուամենայնիվ, ուրեմն մենք ես մեր նախնական, նորից եմ շեշտում Մաշոտի ասածը, նախնական աշխատանքը կատարեցինք, փաստագրեցինք եւ անձամբ ես եւ կարծում եմ իմ գործընկերները բոլոր շատ, ինչպես ասեմ, գիտեք, դա լավ օր էր մեզ համար, ինչի, որովհետեւ մենք համոզվեցինք, որ քարերը չեն պակասել։ Ամենայն դեպս հերունու քարտեզին հետ համադրման արդյունքում մենք դրանում համոզվեցինք։ Համարում ենք մեր շնորհակալություն արդեն երևի վիդեոն ավարտվում է, կարելի է դադարեցնել։ Համենայն դեպս մենք ունենք ամբողջ տարածքի այսպիսի ուրեմն փաստագրված արդյունք եւ նշեմ եւս մեկ անգամ գործընկերները դեռ կխոսեն դրա մասին, որ սա մենք համարում ենք նախնական հետազոտություն, նախնական ուսումնասիրություն, այն ինչ խոսք հաշվետվություն տեսքով է արձանագրված, գոյություն ունի այդ հաշվետվության հիման վրա հանձնաժողովի ամբողջ արդեն կազմի ժողովի արձանագրություն,
որը ընդունել է որպես հիմք այս արտագնամեր դաշտային աշխատանքների հաշվետվությունը եւ ուրեմն եզրակացությունը հետեւյալն է պակաս քարեր չկան Փառք Աստծո բայց շարունակություն ունի հանձնաժողովը իր աշխատանքներում եւ մենք ուզում ենք անպայման հրավիրել բոլոր նրանց ովքեր ունեն փաստեր ունեն փաստագրված կարծիք ըստ որի կարելի է ուրեմն դատել այն բանի մասին որ կան կորուստներ մենք պատրաստ ենք եւ ուզում ենք լսել բոլորին որպեսզի շարունակենք մեր ուրեմն հետազոտությունը Շնորհակալություն Պարոն Ֆիլիպոսյան, Տիկին Սարգսյանը նկատեց, որ հանձնաժողովի աշխատանքները շարունակվել են, մինչև հանձնաժողովի աշխատանքին անդրադառնալը պիտի խնդրեմ նաև մեր ունկնդիրների ներկայացնեք, այո, բարեբախտաբար քարերը տեղում են, այդուհանդերձ ինչ պատմական հետաքրքրություն, ինչ արժեք է ներկայացնում քարահունջը զորած քարերը, համեցեք։ Շնորհակալություն բարև բոլորին, ես շատ ուրախ եմ նման հանդիպմանը մասնակցելու, պատիվ եմ համարում դրան մասնակցելու, մի փոքր համաձայն չեմ էցեց, որ ասում եք բարեբախտաբար, որտեղ ես ի սկզբանե համոզված էի, որ քարերը պետք է որ տեղում լինեն, դա մի կողմ թողնենք, շատ ուրախ եմ, որ այս աշխատանքն արեցինք եւ շատ գնահատում եմ այս աշխատանքը, բայց ուզում եմ նաեւ խոսել մի շատ կարեւոր խնդրի մասին, իսկապես զորած քարերը, քարահունջը, ինչպես ուզում եք անվանեք այն պատմամշակութային այն եզակի ժառանգությունն է, որ մենք ունենք մեզ հասած Հայաստանի տարածքում եւ նրա ուսումնասիրությունը, նրա վերականգնումը, ամրակայումը, տուրիստական ներհանրապետական միջազգային ծրագրերի մեջ ներառելը ամենակարևոր գործընթացներից մեկն է եւ որքան Եվ ես առանց վարանելու կարող եմ ասել նաև, որ լինելով տարբեր կարծիքների տեր մարդիկ, մենք համամիտ ենք մի շատ կարևոր հարցում։ Սա այն հուշարձանն է, որը պիտի պահպանենք, որը պիտի հնարավորինս ամրակայենք եւ հնարավորինս անխաթար փոխանցենք մեր հաջորդներին։ Եվ այս առումով շատ բարձր եմ գնահատում այն գործունեությունը, որ կատարվեց պետական կազմակերպության եւ հասարակական կազմակերպության համագործակցության արդյունքում։ Գտնում եմ, որ հասարակական սեկտորը մեծագույն դեր ունի հուշարձանները ներկայացնելու, պահպանելու, հանրահռչակելու գործում եւ դրա նախադեպը, լավ նախադեպը եւ գնահատելի նախադեպը դա պատմամշակութային արխեոլոգիայի եւ պատմական միջավայրի պահպանության ծառայության պոակի եւ բնորոշ հասարակական կազմակերպության համատեղ արված բաց թափանցիկ առանց որևէ հետին նպատակների աշխատանքն է իսկ բոլորիս նպատակը մեկն է իհարկե հուշարձանը շատ կարևոր է եւ այն պահպանել պետք է այն ուսումնասիրել պետք է ես գտնում եմ որ մեր համագործակցությունը դեռ չի ավարտվել այո սա նախնական աշխատանք է եւ եթե կան մարդիկ որոնք ունեն տվյալներ հաղորդումներ այն մասին որ ինչ որ բաներ խաթարվել են հուշարձանում մենք մեր շնորհակալ կլինենք այդ տվյալները այդ մասին հաղորդումը լսելու եւ այդ այնպես քննարկելու եւ հնարավորինս թափանցիկ պատասխան տալու բայց ուզում եմ Ես ներողություն եմ խնդրում այդ լուսանկարների պատմական այսպես արձանագրություններ կան այսինքն ինչն է խնդիրը որ կարող է այդպես համեմատությունը բարդացնել մի որևէ բան պակասել է կամ չի պակասել այսինքն այն ժամանակվանից սկսվել են ուսումնասիրությունները արդեն ունենք պատկերը ինչ կար այնտեղ Այդ պատկերը կար սրանից նաև 30 տարի առաջ, 40 տարի առաջ նկատի ունեմ, որ վերջին մի քանի տասնամյակում որևէ պատկեր հուշարձանի տարածքում, այսինքն ստատիկ վիճակում գտնվող որոշակի դետալներ, կառույցներ եւ կառույցների մասեր չեն տեղաշարժվել, չեն խաթարվել։ Ես ուղղակի ելնելով այն հանգամանքից, որ ներկայացնում եմ պետական կազմակերպություն, ուզում եմ ասել եւ կարծում եմ, որ իմ բնավորանի իմ գործընկերները եւս համամիտ կլինեն ինձ հետ, որ սա այն հարթակն է, որը թույլ է տալիս եւ բաց է մյուս բոլոր հասարակական կազմակերպությունների, պետական կազմակերպությունների համար համագործակցելու այս ոլորտում եւ հույս ունեմ, որ դա միայն զորած քարերը չի լինի, քանի որ Հայաստանի տարածքում մի քանի տասնյակ հազար պատմամշակութային արժեքներ կան, որոնցից մի մասը նաև իսկապես ուսումնասիրելու, վերարժևորելու, իմաստավորելու եւ նաև ներկայացնելու խնդիր ունի եւ այս ճանապարհով հանրության եւ պետական մարմինների համատեղ աշխատանքի ճանապարհով մենք կարծում եմ որ
ամենաօբյեկտիվ եւ ամենաիրական պատկերը կստանանք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ասլանյան, խոսքը ձերն է։ Ես ձեռք չի բարձրացրել, ողջունում եմ բոլորին, դուք մի հարց տվեցիք, ուզում էի խնդրել պարզաբանել նոր հարց ուղեցիք պարոն Ֆիլիպոսյանին, ինչն էր հարցը, մի քիչ ինձ թվաց, որ այդքան էլ ձեր հարցը իմաստը բան չէր, պատասխանը ստացաք հարցի, ասի քարերը ոնց որ ինչ կար անելու, չէ որ այնպես էլ տեսանելի էր, հա, մի հատ Խոշոր իմաստը այո, ճիշտ է։ Ինչպես։ Մեծ հաշվով այո, հարցը դա էր։ Տեսեք, ինչ է տեղի ունենում, այնտեղ հարյուրավոր տուրիստներ են այցելում, տեսնում են այն պատկերը, որը տեսնում են։ Մենք ինքներս ենք այնտեղ լինում, անցյալ տարի այնտեղ գիտական կոնֆերանս ենք արել, հրավիրել ենք բոլոր ցանկացողներին, ընդ որում կոչ ենք արել, դա եղել է օգոստոսին, մինչև այս ահազանգը, ասենք, օգոստոսին մենք հրավիրել ենք այնտեղ բոլորին ներկա լինել, որովհետև մինչ այդ մեկ տարի շարունակ խոսք էր գնում, որ այնտեղ վնասվածքներ կան եւ այլն։ Չենք բացառում, որ ինչ որ բան այնպես չի արվել եւ բոլորին է վերաբերում, թե համայնքի ներկայացուցիչներին, թե բնորանին, թե պոակին, թե մյուս բոլորներին, որ որևէ խնդիրներ կան, խնդիրները միշտ կան։ Լուծել է պետք է խնդիրները։ Մենք հրավիրել ենք այնտեղ նայել տեղում, զննել, արձանագրել, այսինքն քիչ խոսել, գործ անել։ Եկել են բոլորը եւ ձեր հիշատակած կազմակերպությունները եւ մյուսները, ցավոք ոնց ասեմ, ոչ թե հետաքրություն, այլ գիտեք հետաքրությունը մի բան է, որ մարդը հարցեր է բարձրացնում, ասենք աղմուկ է հանում եւ այլն, բայց հարցը գործին է գալիս, տեսնում եք կողքդ մարդ չկա։ Հիմա եւ ֆինանսավորելու առումով եւ ասենք այդ վառելիքը ծախսելու տեղ հասնելու եւ մի հատ փայտը ու ասենք սանտիմետրը վերցնելու չափելու եւ սա այսինքն աղմկելը հեշտ է, գործանելը դժվար։ Հիմա մենք փորձով ունենք անցյալ օգոստոսին ստեղծված բոլոր պայմանները եւ ցավոք սրտի, ես իսկապես ամենայն լրջությամբ եմ ասում, որովհետեւ մենք ընդգծել ենք, որ մեր խնդիրը, օրինակ իմ խնդիրը եղել է այդ միջավայրը ստեղծելը, որպեսզի գործ արվի, բայց ես ինքս չեմ զբաղվել բացահայտումով, հա, թե ինչն է խարխլված եւ այլն։ Բայց պետք է որ այն մարդիկ, ովքեր ասենք դրա մասին շատ են խոսում եւ ինչ որ դիվիդենդներ են ձեռք բերում, անշուշտ պետք չի զարմանալ, որ շատ մարդիկ այդ նման պատմությունների շուրջ դիվիդենդներ են ձեռք բերում։ Այդ մարդիկ պետք է ավելի շատ հակված լինեն գործի դրական ինչ որ արդյունքների ձեռքբերման, իրական պահպանման, ոչ թե աղմկելուն։ Այնպես որ Պարոն Ասլանյան, ներողություն խնդրեմ, դա հատուկ պետական պահպանող տարածքներից չէ, թե ամեն մեկը այսպես կարող է տարերային ցանկություն հայտնել գնալ պահպանել։ Եվ այն, Լիլիթ, ուրեմն եւ հատուկ պահպանող տարածքներից է, եւ ամեն մեկը ով հասնի, այնտեղ կարող է անի ինչ ասես։ Եկեք իրատես լինենք, այսինքն լուրջ պահպանման համար, այնտեղ պետք է վիդեո տեսախցիկներ տեղադրվեն, այնտեղ կա, ասենք օպտիկա, ինտերնետ չկա, պետք է պատշաճ ցանկապատված լինի, կա այնտեղ պատշաճ ցանկապատում, ոչ, պետք է տարանջատված լինի հողերը բանը, ոնց որ թե ինչ որ աշխատանք է կատարված, բայց վստահ եմ գյուղացին չգիտի իր հողը մինչև որտեղ է գալիս եւ այլն։ Պետք է համապատասխան տեսարաններ ստեղծված լինեն, օրինակ կանաչ ծածկույթի տեսքով եւ այլն, եւ դա տրիվիալ աշխատանք չի, սխալ չհասկանաք, այսինքն հատուկ պետք է նայել, եթե ուզում ես օրինակ գազոն ստեղծել, ապա այդ գազոն ստեղծելը ինչպես կանրադառնա այդ հուշարձանի վրա։ Կարող է դու գեղեցիկ խոտ ստեղծես, բայց դա վնասի հուշարձանին, այնպես որ լավ պատկերացում է պետք, ուսումնասիրություն է պետք, թե հողի տակ ինչ է գտնվում եւ դա հատուկ մեթոդներով է արվում։ Այստեղ ուզում եմ ասել, չի կարելի գիտնականներին անտեսել, դնել մի կողմ ասել մենք մարդ ենք, մենք ամեն ինչ լավ ենք հասկանում եւ գիտնականները նույնպես չեն կարող անտեսել հանրությանը, որը ասում է գիտես ինչ,
ինչ էլ դու ասես, սա ինձ համար ոնց որ իմ պապենական, ասենք, արժեքն է, սա ինձ համար մի ավելի վերստին բան է, քան sense տեսանելի ինչ որ շարված քարերը, հա։ Եվ այդ իմաստով մենք մինչև անցյալ տարի նոյեմբերը եւ մինչև օգոստոսը 19 թվականի կոնֆերանս էին կազմակերպել, հրավիրել բոլորին եւ այլը, մենք ՊՕԱԿ-ի հետ, ես կարճ եմ ասում, անվանումը դժվար է, ՊՕԱԿ-ի հետ, որը ներկայացնում է պարոն Ֆիլիպոսյանը, պարոն Արադ Հարվերդյանի գլխավորությամբ։ Ուրեմն ՊՕԱԿ-ի հետ ոչ ուղղակի առնչություն ունենք եւ շփվել ենք Պավել Ավետիսյանի եւ Աշոտ Ֆիլիպոսյանի հետ շատ դժվար քննարկումների արդյունքում, շատ սուր, բայց բովանդակալից քննարկումների արդյունքում ստորագրել ենք, փաստագրավորել ենք մի փաստաթուղթ, որը կոչվում է ուրեմն 16 հուլիսի ուրեմն օրով է նշված, որը կոչվում է արձանագրություն, որտեղ վերլուծել ենք պրոբլեմատիկան, որը կապված է Քարաունջի հետ եւ 3 ոնց որ պրոբլեմային հատվածներ ենք ի հայտ բերել, դա հանրության հետ հարաբերակցությունների ոլորտն է, դա գիտական խնդիրների ոլորտն է եւ դա ֆինանսավորման եւ տնտեսական հարցերի ոլորտն է, որտեղ պետությունն է էական դեր խաղում, ֆինանսավորելով այդ տարածքը, պահպանելով այդ տարածքը, թե ինչպես է անում, ինչպես կարելի է անել, թույլ է տալիս արդյոք մասնավորը այնտեղ ոնց որ նույն այսպես ասենք փայաբաժին ունա թե ոչ, այսինքն կարիք կա նման քաղաքականության մշակման։ Եկեք հասկանանք, որ շատ մեծ տնային աշխատանքի տեղ ունենք ու թեթև կերպով այսօր այս հարցը բզբզելու աղմկել, վաղային հարցը, այդ ոմանց համար ընդունելի ճանապարհ է, մեզ համար ոչ։ Այսինքն մեզ կարելի է ուղղել հարցեր, թե ինչպես ենք այս եւ այն հարցը տեսնում, մեր վիժնը, ինչ սկզբունքներով ենք մոտենում, ինչ պրոցեդուրաներ ենք ապահովում, ինչ փաստաթղթավորում ենք անում, այդտեղ մենք ունենանք բովանդակային ու շատ բեղմնավոր ասած զրույց, համագործակցություն եւ այլն, եւ այսպես ինչ որ բաներ նետել, թե այնտեղ պակասել են, հիմա տեսեք, ձեր հարցը թվացել շատ բարձ հարց է, չէ՞, արդյոք այնտեղ բան չի եղել, բայց երբ մարդը ասում է, գիտես, չեմ վստահում, ով եք դուք։ Օրինակ, դուք եք գնում ասում են չենք վստահում, դուք սախված եք, ասենք մեկ ուրիշն է գնում, իրան են պիտակ կպցնում, մեկ էլ 3 առաջ օր մեկը գրում է մահ բաներին, դավաճաններին, ազգի դավաճաններ եւ այլն։ Այն դաշտը չի, ըստ զզվանքով է վերաբերում, որ ասենք որևէ բան քննարկես, որևէ պատասխան տաս, այդպիսի ոչին, այդպիսի բանին, ասենք մարդկանց վիրավորելով, բանով, չեմ ասում նույնիսկ վաստակավոր գիտնականներին, այլ մեկը մյուսին։ Մենք այսպես ոնց որ բանը հաստատուն քայլերով շարժում ենք դեպի անդունդ կամ էլ քաղաքացիական պատերազմ, մարդիկ պետք է գիտակցեն, որ այսօր միայն ինչ որ դրական աշխատանք անելով կարող են բանի հասնել, այնպես որ դուք որ ասում եք ինչպիսին է այնտեղ վիճակը, միթե դա այնպես էլ պարզ չէր, այստեղ պետք է հասկանանք, որ խաթարված է փոխադարձ վստահության դաշտը, այսինքն պետություն, իշխանություն եւ հանրություն, եւ հանրության մեջ կան տարբեր մոտեցումներ եւ ընդհանուր առմամբ մեր հարցին մոտեցումը եղել է այն, մենք հաստատուն քայլերով ենք շարժվել, առաջինը ուրեմն անցյալ տարի ես ռեզումե եմ անում իմ ասածը, անցյալ տարի մենք ստորագրել ենք մի փաստաթուղթ, որը բաց է, դա արձանագրությունն է, որտեղ սահմանել ենք, թե ինչը ինչոց է, որտեղ են խնդիրները եւ ինչ մոտեցումներ կարելի է կիրառել այդ հարցերը լուծելու համար։ Սա միայն բնորանի հարցը չի։ Սա բոլորիս, այսպես ասած, բոլորիս համար պիտանի ինստրումենտ է, որտեղ մենք այդ ինստրումենտներն ենք սահմանել, որոնցից բոլորս պետք է օգտվենք եւ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր եկան իրենց վրա պատասխանատվություն վերցնելով, հավասար սկզբունքով, այստեղ ՊՕԱԿ-ն ու բնորանը ինիցիատոր են, բայց ոնց որ ասած տերը չեն, հանձնաժողովը հավասար սուվերեն հանձնաժողով է, ոչ ոք մյուսից առավել իրավունք չունի եւ մենք բծախնդրորեն հետևում ենք այդ բոլոր պրոցեդուրաներին։ Իսկ դեկտեմբերին երկրորդ արձանագրությունը ստորագրեցինք արդեն ՊՕԱԿ-ի հետ, այսինքն պետական ինստիտուցիայի հետ, ըստ որի ուրեմն սահմանեցինք այս հարցերը, թե ինչպես ենք համագործակցում, ինչ ենք անում եւ
հանձնաժողովը կարելի ասել մեր երկուսի որպես ինչ են ասում, ինիցիատիվորում, հա, երկուսի կողմից ինիցիատված է հանձնաժողովի ստեղծումը, որը պետք է լինի անկախ եւ որի գլխավոր նպատակը, ուրեմն ստեղծման ձևից սկսած, այնպես է արված, որ բոլորին իրազեկել ենք, ինչպես Արտակ Զարգարյանը ասեց, բոլորին տեղեկացրել ենք պասիվ ոճով, հետո արդեն ակտիվ, այսինքն մեկ առ մեկ նամակագրության միջոցով եւ անմիջական կոնտակտների հրավիրել ենք կազմակերպություններին մասնակցել, ով մասնակցել է, ով ոչ, մենք իրենց հասցեին իրավունք չունենք որևէ ոնց որ բան ասելու, որտեղ սա լուրջ պատասխանատվություն է ու շատերը կան, որ այդքան պատասխանատու են գտնվել, որ հասկացել են, որ ասենք իրենց երևի բան չի, ու անելիք չի եւ այլն։ Ուրեմն երկրորդ ռաունդով մենք հրավիրել ենք մարդկանց, որ գան որպես մասնագետ, որպես աղբյուր ինֆորմացիայի մասնակցեն։ Եվ հարթակը օգտագործելով երևի Արտակը ավելի հստակ կասի դրա մասին, բայց խնդրում եմ այսպես ամենալայն կերպով հայտարարություն անել բոլորին, որ ժողովուրդ ջան, խնդրում ենք, ով նյութեր ունի առհասարակ քարաունջի զորացքարի վերաբերյալ, տարբեր հնության, թեկուզ հավաստիության եւ այլն, այդ նյութերը մեզ մոտ մշակված է հստակ մոտեցում, այսինքն արձանագրվում են նյութերը, ստատուսներ են շնորհվում, աղբյուրներն են նշվում, նույնիսկ որևէ մեկը եթե իր սեփական նյութն է, նյութը չի կորի եւ կծառայի այս ասած եւ ընդհանուր գործին եւ այդ մարդու անունն էլ կհիշատակվի որպես նյութի տեր։ Խնդրում ենք բոլորին, որպեսզի տրամադրեն կամ ասեն ում մոտ տվյալներ կա, որպեսզի մենք արագ կարողանանք բոլոր անհրաժեշտ նյութերը հավաքել այս կարևոր հնավայրի վերաբերյալ։ Եվ իհարկե մեր գլխավոր նպատակը դա համագործակցության մթնոլորտ ստեղծելն է եւ վերականգնել փոխադարձ վստահությունը, որտեղ առանց այդ հենքի որևէ հարցում առաջ գնալ բարձրապես հնարավոր չի։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, իհարկե փոխադարձ վստահությունը շատ անհրաժեշտ է տվյալ դեպքում, սակայն որպեսզի տեղի բնակիչները որևէ խնդիրներ չունենան կամ հասարակությունը գուցե թե անհրաժեշտություն կա բարձ բացատրելու թե որքանով է պատմական այդ հուշարձանը արժեքավոր, ինչ է իրենից ներկայացնում, այնքան հակասական են ճիշտ ասած գիտական մոտեցումները, որ այդ հակասականության մեջ կարծես թե ճշմարտությունը այնքան էլ պարզ չի երևում։ Պարոն Զարգարյան, գուցե դուք բարձրաբանեք, ձեզ դիմեմ։ Շատ կարևոր է հասկանալ, որ դա մեր ընդհանուր ժառանգությունն է։ Դա, ինչպես պարոն Փիլիպոսյանը նշեց, մեր ընդհանուր ժառանգությունն է եւ իրոք հանձնախմբում հավաքված մարդիկ նույնպես տարբեր տեսակետներ ունեն, քարայում զորացքարեր հնավայրի վերաբերյալ նրա նշանակության վերաբերյալ, սակայն դա մեզ չի խանգարում զբաղվել նրա պահպանությամբ, նրա հանրահռչակմամբ, զբաղվել այն խնդիրներով, որոնք այս պահին առկա են։ Ուզում եմ նաև այստեղ հիշատակել հունիսի 21-ին, մի քանի օր առաջ, հունիսի 21-ին ամառային արևադարձի օրը, մեր կողմից կազմակերպվեց ուղիղ միացում լայվ, որը տեղադրված է մեր բնորանի Facebook-յան էջում, եւ դրա նպատակներից մեկը իհարկե հանրության ուշադրություն ուղղել քարայում զորացքարերի վրա, ցույց տալ, որ ունենք այսպիսի արժեք, անկախ նրանից ում համար ինչ նշանակություն ունի դա, սակայն դա պահանջում է բոլորիս ջանքերի, բոլորիս ներուժի հանրագումարը, որպեսզի պահպանենք տվյալ տարածքը։ Աշոտ Ասլանյանը նշեց, որտեղ բազմաթիվ խնդիրներ կա, այսինքն ցանկապատման խնդիրը, կամերաների տեղադրման խնդիրը հեչ կարևոր չի, իմ համար աստղադիտարանն է, մեկի համար ինքը դամբարանադաշտը, մյուսի համար ընդհանրապես քարեր են, որոնց վրա կարելի է գալ նստել, այդպիսի դեպքեր մենք ականատես ենք, որ տուրիստներ Հայաստանաբնակ եկան նստեցին քարերի վրա, որ ասում ես հարգելի սա հուշարձան է, ասում են մաշվում է, այսինքն կան նաև մարդիկ, ովքեր չունեն համապատասխան վերաբերմունք հուշարձանի հանդեպ, անկախ նրա նշանակությունից, անկախ նրա գիտական կարևորությունից, եթե դա քո մշակույթի, քո հայրենիքի պատմության, ժառանգության մի կարևոր մասն է, դու իրավունք չունես նստես։ Եվ որևէ մեկը չի խանգարում, ունենալով տարբեր կարծիք, միավորվել եւ զբաղվել այն խնդիրները, որը առկա է ոչ միայն քարաունջում, այլ նաեւ բազմաթիվ այլ հուշարձաններում։ Երբ նկատում եք, որ մեզնից շատերը չունեն այդ մշակույթը, որ սա հուշարձան է, պահպանվող տարածք է, կարող եք նստել քարին եւ այլն,
Գուցե թե առաջին հարցը այդուհանդերձ ուղենք պետությանը, ինչու պետությունը այնպես չի արել, եթե քաղաքացին գալիս է տեսնում է, որ դա հատուկ ցանկապատված տարածք է, այնտեղ կան տեսախցիկներ, լուսավորված է եւ այլն, այսինքն զգում է, որ դա այսպես պետության կողմից արժևորված տարածք է, սակայն երբ տեսնում է բարձիթողի վիճակն այլ ենթագիտակցորեն չի կարևորում արդեն այդ տարածքը որպես հուշարձան։ Եկեք չհամաձայնվեմ, դեք այդ փաստի հետ, որովհետև առաջի հերթին մարդը անկախ նրանից պետությունը այնտեղ շատ գեղեցիկ, ինչ-որ փոփուշ բանասարք է թե չէ, եթե դու համարում ես դրա տերը, եթե ինքդ այդ մշակութային ժառանգության մի մասնիկն ես քեզ համարում, անկախ ամեն ինչից դու պարտավոր ես քո սեփական լուման ներդնել։ Դա արդեն, ինչպես ասեմ, մարդու անձնական վերաբերմունքի խնդիրն է։ Պետությունը կարող է աղաղակի, պետությունը կարող է բարձրաձայնել, հետո ինքս ականատես եմ եղել, ոնց որ անի մեր պատմական մայրաքաղաքում մարդիկ սկսում են բարձրանալ այդ սմբատաշեն պարիսների վրա, սկսում են բարձրանալ եւ նկարվել, որովհետեւ նրանց համար դա նկարվելու վայր է։ Այստեղ բա ինչ անի պետությունը, եթե մարդը ունի վերաբերմունք մի տարածքի նկատմամբ, որը մեր մշակութային ժառանգության մի կարևոր մասնիկն է, բայց այս պահին Հայաստանի տարածքում չի գտնվում։ Թուրքերին նոտա հղենք, ասենք լավ չեք պահպանում, դրա համար մեր քաղաքացին բարձրանում է ոտքերով այդ պարիսպների վրա ու նկարվում է, չէ, այստեղ առաջի հերթին կա ընդհանուր կարիք, անհրաժեշտություն դաստիարակելու հենց փոքր տարիքից մարդկանց սովորեցնելու, որ խնամքը դա ոչ թե պետության խնդիրն է, խնամքը առաջի հերթին տվյալ տարածքում ապրող քաղաքացի բնակչի խնդիրն է։ Ու դրա համար էր, որ հանձնաժողով ձևավորեցինք, հենց շատ կարևոր սկզբունք էր, որ Սյունիքից, Սիսիանից պետք է ներկայացուցիչ լինի, որովհետև իրականում առաջնագծում նրանք են։ Նրանք են, որ այդ առաջի պայքարը տանում են։ Facebook-յան մի օգտատեր գրել էր, իբրև թե այդ քարերը ինչ որ մարդիկ շալակած դուրս բերելուց են եղել, Սիսիանի բնակիչներն են տեր կանգնել, իհարկե դա անհեթեթություն է, նման բան չի եղել, բայց այստեղ մի կարևոր փաստ կա, որ առաջնագծում Սիսիանի բնակիչներն են։ Ու եթե խոսում ենք որևէ պատմական հուշարձանի մասին, ապա տվյալ տարածքի, տվյալ գյուղի, տվյալ քաղաքի բնակիչները են կարևոր օղակն է, որ պետք է զբաղվի որպես հասարակության ներկայացուցիչ, որպես քաղաքացի տվյալ հուշարձանի պահպանությամբ։ Եթե դուք ակրիլի թավել եմ արտակին ձեր հարցը շարունակելով պատասխանել ձեր հարցին, այո, քաղաքացիների ինքնագիտակցությունից շատ բան է կախված, բայց դա մեկ օրվա աշխատանք չէ, փոխել, դաստիարակել եւ հենց մեր համագործակցությունը հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական հասարակություն եւ պետական պատկան մարմիններ, նախարարություն, ՊՕԱԿ եւ արգելոցի ղեկավարություն, դա պրեցեդենտ է, դա մի դեպք է, որը նախադեպ է, որը պետք է շարունակվի։ Մենք, ինչպես պատմեց Աշոտ Ասլանյան, սկսել ենք աշխատանքները դեռ անցյալ տարվա հուլիսից։ Եվ այո, այն ժամանակ բոլորս վրդովված էինք եւ այսպես անհանգստացած այն պեղումների աշխատանքներով, որոնք ինչ որտեղ մեր կարծիքով կարող էին վնասել աստղադիտարանի ուրեմն վարկածին, շատ լուրջ վարկածին կողմնակիցներին, օրինակ ինձ։ Եվ այն աշխատանքը, որ կատարվեց ուրեմն հնագետների հետ եւ արձանագրությամբ ավարտվեց, դա գիտնական այս կամ այն գիտական կարծիքին հավատացող եւ ուրեմն հետևող մարդկանց այսպես գիտեք Համաձայնություն, այո, համաձայնություն, ճիշտ հաղորդակցման միջավայրում կայացրած համաձայնություն էր։ Արդյունքն եղավ այն, որ արձանագրվեց եւ մինչեւ օրս էլ դադարեցվել են պեղումները։ Արդյունք եղավ այն, որ սկսվեց երկխոսությունը։ Արդյունք եղավ այն, որ որոշ ժամանակ անց ստեղծվեց այս հանձնաժողովը եւ այն որոշակի գործողություններ է կատարում։ Արդյունք կլինի եւ այսօր կարելի արձանագրել այն միջոցառումը, որի մասին ասեցինք ամսի 21-ին, հանրայնացման գործողությունները, արդյունք կլինի ցանկապատումը, արդյունք կլինի ցուցանակների տեղադրումը եւ այլն հոգացությունը։ Պետությունը մենակ առանց քաղաքացիական հասարակության մասնակցության
չեմ ուզում ասել անզոր է, բայց շատ ավելի ուժեղ կլինի, եթե մենք կանգնենք պետության կողքին տարբեր մեզ բոլորիս հուզող հարցերի շուրջ, մասնավորապես Քարահունջի պահպանման։ Հələ երկու բառ ես ավելացեմ, կներեք, էլի մենք ինձ թվում է սխալ ենք դիրքավորվում։ Ուրեմն պետությունը անշունչ էակ է եւ ճունի իր սեփական բարի չարի հասկացությունը եւ այլն, դա մի հատ լուրջ գործիք է, էքսկավատոր է, որ ցանկացած 1000 մարդուց ավելի հզոր է, բայց հավատացնում եմ ձեզ, եթե Աշոտ Փիլիպոսյանը չուզի այդտեղ որ լինի բարին ու լավը, այդպես չի լինի, եթե Արևիկ Սարգսյանը հասարակության կողմից չուզի, էլի լավ չի լինի, այսինքն այս տարօրինակ հակադրումը, որ պետությունը լավն է, վատն է, ուզում է, չի ուզում, մարդը լավն է, վատն է, ուզում է, չի ուզում, այդ ոնց որ մենք կենթան անկենթանը իրար ենք խառնում։ Իրականության մեջ հզորագույն ինստրումենտ է բարին իրականացնելու կամ չարը, մենք բազմաթիվ այդպիսի օրինակներ ունենք ու եկեք ոնց որ առաջերտին մարդկանց նայենք, մարդիկ եւ պետական կառույցներում են շարժում այս կամ այն բանը եւ դեպի բարին եւ դեպի չարը, նույնը հանրությունը, այնպես որ պետությունը տվյալ դեպքում մեզ հասկանալի է, որ ունի ոչ անսահման միջոցներ, բայց այդ անսահման միջոցները իրեն թվում է, որ ինքը քիչ ունի, կողքը կա հանրություն, կա բիզնես եւ այլն, եւ եթե համագործակցում են ճիշտ կերպով, ապա բիզնեսը ներդրվում է, փող է աշխատում իր շահի համար, բայց նաեւ հանրայինի պատասխան է տալիս հանրային կարիքների եւ պետությունը ինքը որպես նշանակված պատասխանատու իր կողմից է կիրառում իր հնարավորությունները եւ հանրությանը նույնպես ծառայում, բայց այսինքն խնդիրը հենց կանում է դրա մեջ, որպեսզի ճիշտ համագործակցություն ստեղծվի, ոչ թե ոնց որ մի ափից կանգնեն պետությանը քարնետեն, մյուս կողմից ես ասեմ իդեպ պետությունն էլ է սկսում իդեմս ինչ որ չինովնիկների քարնետել, ասել էս ով են, մի հատ սրանց նայեք, մի հատ հետները բան անել չի լինում եւ այլն։ Ի վերջո մարդիկ են շարժում ցանկացած մեխանիզմ, էքսկավատոր, պետություն, կացին եւ այլն։ Ամեն ինչը իր տեղում դնենք, շնչավոր ու անշունչ եղակները իրարից անջատենք, շատ մեծ օգուտ կլինի բոլորին։ Ես ուղղակի իսկապես հիմա երկրորդելով Աշոտ Ասլանյանի ասածին ուզում եմ ձեր տված հարցի վերջնական պատասխանը տալ։ Այո, մենք տարբեր կարծիքների մարդիկ ենք, գիտակից մարդիկ ենք, այս կյանքում ինչ որ բանի հասած կամ ինչ որ բանի չհասած նաև անձինք ենք, բայց մի կարևոր խնդիր կա։ Զորաց քարեր, Քարահունջ, Հուշարձանը Մերձավոր Արևելքի միակ պահպանված եզակի մեգալիթյան հուշարձանն է։ Այսօրվա տվյալներով 4000 տարվա հնագիտական տվյալներով 4000 տարվա պատմամշակութային ժառանգություն ունի եւ այդ ժառանգությունը պետք է ուսումնասիրել, պետք է հանրահռչակել, պետք է վերականգնել, եթե դա հնարավոր է, ամրակայել եւ փոխանցել հաջորդ սերնդին։ Այս գործին մենք բոլորս լծվել ենք, մի կողմ թողնելով նաեւ այն հիմնական խնդիրները, որոնց մենք նաեւ ծառայում ենք։ Եվ սա ամենակարևորն է։ Այս պատճառով կարծում եմ ավելի լավը ճիշտ է պատասխանում։ Պարոն Փիլիպոսյան, ես երբ խոսում եի պետության մասին, այսինքն պետությունը որպես գործիք դա նկատի ունի, որովհետև մի հուշարձան 4000-ամյա պատմություն ունի եւ 2021 թվականին մենք նոր քննարկում ենք հարցեր, թե ինչպես ցանկապատենք այս հուշարձանը, այսինքն պետության խնդիրը այստեղ կամ ոչ գրագետ աշխատանքի խնդիրը ակնհայտ է։ Իմ ասածը դա է։ Գրագետի եւ չէ, գրագետի հարցը չի, տեսեք հուշարձանը 10 հեկտար հիմնական մասը, վերին հարթակը, 10 հեկտար մակերեսն է եւ այդ մակերեսը պետք է սահմանազատել։ Պետք է սահմանազատել այնպես, որպեսզի ձեր կառուցած կամ մեր կառուցած ցանկապատը հակասության մեջ չմտնի ընդհանուր բնապատկերի, լանդշաֆտի, հուշարձանի եւ միևնույն ժամանակ արդյունավետ լինի որևէ ոտնձգություններից հուշարձանը պահպանելու։ Այո, դա մտածելու խնդիր է, դա գումարի խնդիր է, դա նաև հասարակության ու պետության համագործակցելու խնդիր է, ինչին մենք ծառայում ենք հիմա։ Եվ նաև ճաշակի խնդիր է, պարոն Փիլիպոսյան, մենք մոռանում, որտեղ երբեմն պետական գումարները կարող է ծախսվեն, մենք ուրախանանք, բայց
այնպիսի տգեղ բաներ ստեղծվի, որ ոչ մի բանի մեջ չի մտնում, այսինքն այդ ամենը, հա։ Իսկ ինչ վերաբերում է սխալ չհասկանաք, խնդրում եմ, պարոն Փիլիպոսյանը ասաց 4000 տարի հաստատված հնագիտորեն, բայց կան ուսումնասիրություններ կամ համոզմունք, որ 7.5, հա, ուրիշ կարծիքներ կան, դա հանրաժողովի կարծիքը չի, այլ մասնագետի կարծիքը, որը ոնց որ իր գիտական մեթոդներով իր հետազոտությունների հիման վրա։ Իդեպ մենք արձանագրել ենք, որ ասենք կոնֆլիկտը եկել է 2000-ականներից ի վեր, դա արձանագրված է։ Եվ պատճառներից մեկը եղել է, որ ոնց որ տարբեր գիտնականներ, տարբեր ուղղությունների իրար կողքի չեն աշխատել, այլ ոնց որ ասած մեկը Իրանն ասել, մյուսը Իրանը ու համարել են իրար թշնամի։ Ու այս վիճակը պետքա ոնց որ վերլուծվի, մենք վերլուծել ենք եւ պետքա հետ-հետե ոնց որ այդ էսկալացիան դեմոնտաժ արվի, էլի, դա մի օրվա աշխատանք չի։ Եվ մենք դա փորձում ենք միասին անել նաեւ։ Անում ենք։ Շատ այո, անում ենք։ Ոչ այնքան դանդաղ իրականում, դա Պարոն Զարգարյան, ամփոփելով թերևս մեր քննարկումը, եթե իհարկե ավելացնելու բան կունենան, համեցեք, այդուհանդերձ հանձնաժողովի այդպես վերջնական նպատակը, այսպես ալֆան եւ օմեգան, որն է, ինչ եք ակնկալում գործնականորեն, եւ նաեւ ուզում եի խոսենք, դուք բացառապես զբաղված եք նպես քայլերի հաշվառման գործով, թե այնտեղ նաեւ այլ խնդիրներ կային, բարձրացած, որ հնագետների պեղումներից հետո բաց խոսեր կան եւ այլն, նաեւ այդ հարցերով։ Համեցեք։ Իրականում հանձնաժողովի գործունեությունը միայն դնել է սահմանների մեջ, որ մենք քարերի հաշվելով ենք զբաղված, իրականում խոսակցության ընթացքում նշեցինք, մենք ստեղծեցինք նախադեպ, թե ինչպես հնարավոր է պետական մարմին, հասարակական սեկտոր համագործակցության արդյունքում անկախ կարծիքների տարակարծությունից, տարբերությունից կարծիքներ ստեղծել համագործակցության նախադեպ որևէ խնդրի շուրջ։ Սա ամենաառաջի, այսպես ասած, ձեռքբերումներից մեկն է։ Երկրորդը նա է, որ հնարավոր է ցանկացած խնդիր, որը ունի հասարակական հնչեղություն, լուծել ավելի առողջ, միմյանց վստահելու, միմյանց հետ աշխատելու միջավայրում։ Սա երկրորդ կարևոր ձեռքբերումը։ Հաջորդ ձեռքբերումը այն է, որ եթե կա որևէ բաց հարց, որևէ խնդիր, ապա դա լուծելու համար անհրաժեշտ է միավորել բոլորիս ջանքերը, իսկ դա պահանջում է արդեն որոշակի աշխատանք։ Այսինքն կար հստակ գործ անելու եւ միջև հիմա էլ գործ կա անելու։ Այդ գործ անելու համար անհրաժեշտ է մարդիկ տեղից շարժվեն, անհրաժեշտ է կազմակերպությունները տեղից շարժվեն, չեմ սա ասում, որտեղ բազմաթիվ կազմակերպություններ այդ խոսալուց, երբ որ հանձնաժողովն ենք ձևավորում, պարզապես չէին կարևորում այս հարցը, չնայած, ասենք Facebook-ում շատ լավ գրառումներ են անում, թվում է թե հետաքրքրված են, որ հարցը գալիս էր գործ անելուն, պարզվում է, որ այդ ժամանակը, այդ ռեսուրսը, այդ ցանկությունը չկար։ Սա նույնպես կարևոր ձեռքբերում մենք ֆիքսեցինք, որ եթե խնդիր կա լուծելու, հնարավոր է միավորվել, հնարավոր է վստահության միջավայր ձևավորել եւ հնարավոր է գնալ տեղում եւ գործ անել, քո ժամանակը, քո եռանդը, քո ռեսուրսներն դնել եւ աշխատանք կատարել, որոշակի նախնական արդյունքներ ստանալու։ Նորից մեկ անգամ եւս կոչ անելով բոլորին, բոլոր այն կազմակերպությունները, բոլոր այն անհատները, բոլոր այն խմբերը, միավորները, ովքեր ունեն ինֆորմացիա, որ քարահունջում բացակայում են որոշակի քարեր, քարահունջում դիտավորյալ վնասվել են քարեր, քարահունջում ինչ-ինչ բաներ են տեղի ունեցել, որը անընդունելի է, խնդրում ենք բնորան հասարակական կազմակերպության, թեկուզ Facebook-յան էջին ուղարկել այդ ինֆորմացիան, այդ փաստերը, այդ նկարները, այդ դիտարկումները։ Սա շատ կարևոր է մեր համար։ Կարևոր է հասկանալ, որ կա մի կառույց, որը տվյալ բանից զբաղվում է։ Հաջորդ բանը, որ ցանկանում եմ նշել, դա այն է, որ մինչև հիմա այս հարցը օդում կախված եղել է։ Եվ այս պահի դրությամբ նույնպես տարբեր կազմակերպություններ, տարբեր անհատներ, խմբեր կարող են միավորվել եւ ելի նույն այս հարցը քննարկել, որովհետեւ հարցը դեռ բաց է, վերջնական լուծում չի ստացած։ Որևէ մեկը չի խանգարում, որևէ մեկը չի արգելում, որպեսզի տարբեր կազմակերպություններ, տարբեր անհատներ, խմբեր, ովքեր հետաքրքրված են քարահունջով, հետաքրքրված են քարահունջի պահպանման հարցով, հանրահռչակման հարցով, քարերի անհետացման հարցում միավորվեն, ստեղծեն որևէ մի կառույց եւ իրանք էլ իրենց գործունեությունը իրականացնեն։ Դաշտը բաց է,
մենք նույնպես որպես կազմակերպություն բացենք եւ կոչ ենք անում բոլորին, եթե ունեք հետաքրքրություն, ապա ցանկալի է որպեսզի գաք, միավորվեք, մեկտեղեք մեր ջանքերը եւ զբաղվենք այս կարևոր հուշարձանի պահպանության հարցով։ Օակը եւս բաց է միանշանակ։ Այո, բոլոր կազմակերպությունները ըստ էության բաց է, եթե կան առաջարկներ բացի Facebook-յան պոստերից, եթե կան գործնական առաջարկներ, համեցեք, եթե կան ցանկություն գնալ աշխատել, համեցեք, որովհետև մենք նույնպես մեր ժամանակը, մեր ռեսուրսները ներդրում ենք անփոխատույց եւ զբաղվում ենք այս հարցով։ Facebook-ում շատ քիչ, իդեպ հանձնաժողովը վերաբերյալ Facebook-ում երևի մի ընդամենը վիդեո է հրապարակվել, որ գնացել տեղում ինչ-որ աշխատանք է կա, բայց այն ահռելի աշխատանքը, որ արվել է, այն միջավայրը, որ ստեղծվել է, այն համագործակցության մթնոլորտը, այն կարևոր հարցերը բարձրացվել քննարկվել է, այդ մասին չեն գրել, որովհետև դա արդեն գործի կարևոր են բանն է, back-end-ը ոնց են ասում, հիմքն է, որը պետքա լինի, ուրիշ տարբերակ Վերային մասը։ ստվերային մասը, հա, եւ մի անգամ եւս շնորհակալություն հայտնեմ բոլոր այն կազմակերպություններին, ովքեր ներառված են այս գործունեության մեջ, բոլոր նրանք, ովքեր իրենց ժամանակը ներդրեցին, իրենց ջանքերը եւ ռեսուրսները ներդրեցին, ու որոշակի արդյունքներ արձանագրեցին։ Աշխատանքները շարունակվում են, հանձնախումբը իր ուղերձով հանդես կգա եւ մեր լայն հասարակությանը կուղենք մեր ուղերձը, որպեսզի ավելի ամբողջական հետագա գործունեությունը ավելի ամբողջական դառնա եւ ավելի շատ մարդիկ, մտահոգ մարդիկ ներառվեն այս աշխատանքների մեջ։ Շնորհակալություն, հաջողություն ձեր գործին, հիշեցնեմ, Ձեզ նույնպես շնորհակալություն։ մեր քննարկման թեման էր պահպանել Քարահունջը բայծումից եւ մեր բանախոսներն էին Աշոտ Ֆիլիպոսյանը, պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի գիտնական քարտուղար պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արևիկ Սարգսյանը, բնորան հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, Արա Խաչատրյանը, Սիսիանի համայնքապետարանի կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի բաժնի գլխավոր մասնագետ, Աշոտ Ասլանյանը, բնորան հասարակական կազմակերպության հանձնաժողովի մոդերատոր եւ Արտակ Զարգարյանը, բնորան հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, հանձնաժողովի համակարգող, եւս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն բոլորիդ։ Իլիկ կներեք, իսկ ձեր հարցին պատասխանը ստացաք, թե ումից պահպանել Քարահունջը, որովհետև մեզ այդ հարցը այդքան հասկանալի չէր։ Մեզնից պահպանել։ Այսինքն ինքներս մեզնից։ Այո, ինքներս մեզնից։ Նոք կարելի ասել, որ բանը լավ, հետո կապենք։ Լավ մնացեք։